Հանրապետությունում ժամը 20:30 րոպե է, եթերում երկիրն այսօրի հիմնական թողարկումն է բարի երեկո։ Առաջարկում եմ միասին ծանոթանալ Հայաստանում և աշխարում տեղի ունեցող զարգացումներին։ Ժողովուրդ ջան, սա պիտի դառնա մեր վերելքի պատմությունը, մեր կենսագրության վերականգնման պատմությունը։ Հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված, հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված։ Արցախը մեր հայրենիքն է, մեր տունն է, հայոց հարցի անբաժանելի մասն է։ Մենք պիտի վերադառնանք Արցախ, այլ ելք չունենք։ Այս մասին Երեկ Աբովյանում իր ելույթի ժամանակ ասել է Բագրատ Սրբազանը, դիմելով երթի արցախցի մասնակիցներին։ Բագրատ Սրբազանը նաև նշել է, որ այս երթը հաշտության մասին է, եւ չնայած գաղափարական տարբերություններին, քաղաքական եւ հասարակական ներկապնակը ներդաշնակությունը այս երթի մեջ է։ Այս երթի նպատակն է, որպեսզի լայն իմաստով նաև հաշտություն լինի մեր ժողովրդի բոլոր շերտերի մեջ։ Սարսափելի է մեր կյանքը, երբ նայում ենք դրսի հայացքով, նույնիսկ միշտ ասել են, նույնիսկ ընտանիքի մեջ հաշտություն չկա, հաշտ չեն մարդիկ, ծնողները զավակների հետ, ամուսինները միմյանց միջև, եւ ի՞նչ հարցով, հենց երկրին վերաբերող հարցերով։ Եվ տեսեք, մեր փապակն ու ցանկությունն է, որ մենք լայնորեն հաշտություն ունենանք որպես մեկ ազգ։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանելյանն էլ նշել է, որ ժողովրդական երթը դեպի Երևան Հայաստանի թուրքացման դեմ է։ Մինչև այս շարժումը իր բնականոն աճը ունեցել է եւ նախատեսածից էլ մի քանի անգամ էլ ավել աճ է ունեցել։ Ես վաղը կանխատեսում եմ, որ Հանրապետության հրապարակում ասեղ գցելու տեղ չի լինելու։ Իմ կանխատեսումները այդպիսին են, մարդիկ կգան, կլսեն այն ուղիները, այն տարբերակները, նաև շատ կարևոր է, որ մենք այսօր, տեսեք, այս օրերի ընթացքում, երբ եկել ենք հասել արդեն Աբովյան քաղաք, հարյուրավոր, հազարավոր մարդկանց ենք լսել, նաև իրենց առաջարկներն ենք մենք հաշվի առնելու վաղվա հետ կապված, այսինքն ամեն մի, այսպես ասած, նաև լուծումները հենց շատ ժամանակ ժողովրդի մեջ են, այսինքն ժողովրդին կպատրաստի լուծումները նաև ունի։ Մենք պետք է, այսպես ասած, մեր մեծ տունն է Հայաստանը, մենք մեր մեծ տնով պետք է հավաքվենք, խորհենք, մտածենք եւ իհարկե պետք է մայիսին վերջ դնի այն ամեն ինչին, ինչ որ այս 6 տարին ընթացքում էս տարապանքի, ողբերգության, այս դժվարության, անկարողության, զիջումների, մայիսինից հետո պիտի նոր էջ բացվի, նոր լուսավոր էջ բացվի այս մեր ազգի համար, մեր երկրի համար։ Մենք պիտի մայիսի 9-ից հետո կամ մայիսի, չգիտեմ, 15-ից հետո կամ 16-ից հետո գոնե պետքա մի օր հանգիստ սկսենք քնել։ Ամփոփելով Բագրատ Սրբազանը հավելել է, որ մայիսի 9-ին պետք է մեկնարկ կլինի մեր կենսագրության վերականգնման։ Ժողովուրդ ջան, հետևաբար շատ եմ խնդրում, ձեր վանկարկումները թողնին հաղթանակի մասին, մեր համբուրելի աշխարհի, Հայաստանի մասին, մեր ճկնախ դրախտի Արցախի մասին, թողնին հայի մասին, իսկատիպ նկարագրով հայի մասին, ինքնություն ունեցող հայի մասին, հոգևոր ամբողջ տարողությամբ ապրող հայի մասին թողնին ձեր վանկարկումները, եւ թող հյուսեն այդ բոլորը տիրոջ փառքը եւ մեր ազգի հաղթանակը։ Աստված օրհնի բոլորին։ Ամեն մարդ, ով կրում է այդ շապիկը, պետք է հասկանա, որ ինքը չէ, որ ներկա է, այլ տղաները, ու իրենք են մեզ առաջնորդում։ Այնպես ինչպես իրենք մեզ առաջնորդել են ամենավճռական ժամերին, այնպես էլ իրենք առաջնորդում են մեզ հիմա։ Մեր ընթացքը իրենց հետ նույնանալու մասին է։ Այս մասին այսօր մայիսի 9-ին դեպի Երևան շարժվող քայլերից առաջ հայտարարել է Բագրատ Սրբազանը, դիմելով երթի մասնակիցներին, ովքեր կրել են մեր զոհված հերոսների նկարներով շապիկները։ Նա նաև հորդորել է քայլերի մասնակիցներին լինել պատրաստ եւ կարգապահ։ Ովքեր գոռացին, ճչացին, կանչեցին եւ այլն, իմացեք, որ նրանք մեզնից չեն ուղակի։ Մեր շարժը, մեր երթը շատ լուրը, շատ հաստատ, շատ ինքնավստահ, շատ օրտնված, շատ աստծով, շատ հայրենիքով ու շատ հաղթանակով։
Մենք իսկապես պայքարում ենք ճշմարտության եւ հաղթանակի համար։ Այս մասին էլ Քայլերթի ընթացքում լրագրողների հետ զրույցում ասել է Հայակվե նախաձեռնության համակարգող Ավետիք Չալաբյանը։ Սա աթորակրիվ չէ, սա իշխանության համար պայքար չէ, սա լինելույթյան համար պայքար է։ Մեր երկրում ցավոք տարիների ընթացքում տեսակ է առաջացել, որը մեր աչքի առաջ աճուրդի է հանել հայրենիքը, սեփական փորը լցնելու համար, որը պատրաստ է իր հայրենակիցների տները, կյանքը, հողը, երազանքները փողով վաճառել, միայն թե իր սեղանին ունենալ ապ, նշել է Չալաբյանը։ Նրա խոսքով երկիրը պետք է վերադարձնել բնականոն ընթացքին, որովհետև արդեն 6 տարի այդ ատելությունը մեզ քամել է ու բերել կորուստների։ Կարծում եմ, որ պետք է մենք գնանք միջև հաղթանակ։ Այդ հաղթանակը պետք է լինի խաղաղ, անարյուն, այդ հաղթանակը պետք է բերի իսկապես մեր երկրում համերաշխության, պետք է բերի նոր իրավիճակի, որում մենք նորից մեզ վերգտնում ենք որպես միասնական ազգ, որում այլևս չկան սևեր ու սպիտակներ, որում այլևս չկա ատելություն, չկա խափելություն, չկա կեղծիկ։ Կա օրենք, կա սահմանադրություն, կա ժողովրդավարություն, կա ինքնիշխանություն, կա նաև համագործակցություն, կա նաև վեճ ու բանավեճ, բայց այլևս չպետք է լինի այս ատելությունը, որովհետև 6 տարի այս ատելությունը մեզ քամելա ու բերելա կորուստների։ Տավուշը հանուն հայրենիքի շարժմանը միացել են նաև Հայաստանի արտաքին գործերի նախկին նախարարներ Վարդան Օսկանյանը, Արա Այվազյանը, Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախկին նախագահ Աշոտ Ղուլյանը, ինչպես նաև հայտնի արևելագետ Գուրգեն Մելիքյանը։ Լրագրողների հետ զրույցում Վարդան Օսկանյանը կարճ մեկնաբանել է իր շարժմանը միանալը, ասելով, որ ուղերձը Սրբազանի մոտ է, ժամանակն է փոփոխության։ Արա Այվազյանն էլ նշել է, որ պետք է լինել Հանրապետության հրապարակում մեր արժանապատվության, հաղթանակի, մեր հայ լինելու և մեր ինքնության համար։ Ենք, որ մայիսի 4-ից Տավուշի մարզիկ Իրանց գյուղից Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի գլխավորած երթը եկել է Երևան, որտեղ էլ Բագրատ Սրբազանին դիմավորել են աղուհացով։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը Տավուշը հանուն հայրենիքի շարժման աջակիցներին հորդորում է պահպանել օրինականությունը և չոտնձգել իրավակարգի դեմ։ Այս մասին ասված է ԱԱՀ-ի հայտարարությունում։ Ընդգծելով սահմանադրական կարգը ցանկացած ոտնձգությունից պահպանելու ազգային անվտանգության ծառայության առաքելությունը, արձանագրում ենք սահմանադրական կարգին սպառնացող ոչ իրավաչափ ցանկացած վարկագից չզոհացվելու է օրենքով սահմանված ողջ գործիքակազմի կիրառմամբ, շեշտել է ԱԱՀ-ն։ Հիշեցնենք, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանազատման հարցերով ժողովներն ապրիլի 19-ին պայմանավորվեցին սահմանազատումը սկսել Տավուշի մարզից։ Հայաստանի վարչապետի աշխատակազմը հայտարարեց, որ Ադրբեջանն այս ամենի արդյունքում 2.5 գյուղ է ստանում, իսկ Հայաստանի Հանրապետությունը անվտանգային ռիսկերի նվազեցում։ Գիրանց գյուղի հատվածում ճանապարհի մի քանի 100 մետրանոց հատվածի փոփոխություն կարվի, իսկ Ոսկեպարը ճանապարհի խնդիր չի ունենա, սակայն հայ-ադրբեջանական սահմանին էլ արդեն 40 սահմանային սյուն է տեղադրվել։ 44-օրյա պատերազմում զոհվածին ծառայող Մխիթար Գալեյանի հայրն էլ Գարիկ Գալեյանը Բագրատ Սրբազանի առաջնորդած երթին այսօր լրագրողների հետ զրույցում, անդրադառնալով ԱԱՀ-ի տարածած հայտարարությանը, ասել է, որ մասնակցում է երթին և պայքարում որդու, ինչպես նաև ԱԱՀ-ի աշխատակիցների որդիների համար, որ չթրքանան։ Ես կարծում եմ, որ սա արժանապատվության հավաք է, արժանապատվության մեր արժանապատվությունը վերականգնելու, քանի որ սկսված 18 թվականից սևերի և սպիտակների մեր սրբազանը շատ լավ ասում է, երագույնը պետք է հաղթի սևին և սպիտակին, ազգային անվտանգությունը ոչինչ, թուրիմացության մեջ ենք ուղղվեն, այսօր մենք պայքարում ենք մեր արժանապատվությունը վերականգնելու, մեր պատմությունը վերականգնելու, մեր մշակույթը վերականգնելու, իսկ ազգային անվտանգությունը երևի փոխենք այդ բառը, ազգային անվտանգություն չասենք, էլի, երևի Ադրբեջանի անվտանգություն կասենք։ Տեղեկություններ ենք ստանում, որ պետական և համայնքային որոշ կառույցների աշխատակիցներին զգուշացվել է, որ Տավուշը հանուն հայրենիքի շարժման նախաձեռնած խաղահավաքներին մասնակցելու դեպքում կհեռացվեն աշխատանքից։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է փաստաբան Ռուբեն Մելիքյանը։ Նա նաև նշել է. «Այդ առիթով հայտարարում ենք, որ պատրաստ ենք նշված քաղաքացիներին ևս տրամադրել անվճար իրավաբանական օգնություն. Խորհուրդ ենք տալիս չընդունել սեփական ձեռքով աշխատանքից ազատվելու դիմում գրելու հորդորները. Խորհուրդ ենք տալիս նման սպառնալիքները ձայնագրել»։ Ոստիկանությունը ավտոբուսներով ուժեր է կենտրոնացրել Մելիք Ադամյան փողոցի վրա։ Ոստիկանները հսկում են կառավարության բոլոր մուտքերը, նրանց թիվը անցնում է 500-ը։ Նշենք, որ ոստիկանները հսկում են նաև կառավարության գլխավոր մուտքը, որտեղ մոտ 6 շարքով պատ է կազմվել։ Ավելի վաղ լրագրողների հետ զրույցում ներքին գործերի նախարարության ոստիկանապետը ասել էր, թե իրենք միայն օրենքի սահմաններում են գործելու։ Նա հրաժարվել էր ոստիկանների թիվ նշել։
Իզորակցություն Հայաստանի Տավուշի մարզերի գյուղերի Ադրբեջանին հանձնելու որոշման դեմ ընդվզման շարժմանը Հոյդա-Լիբանանի կենտրոնական կոմիտեն կազմակերպել է ժողովրդային հավաք միասնական ոչ հողային զիջումներին խորագրով։ Այն տեղի է ունեցել ազգային առաջնորդարանի Երջո Սամուելեան եռագույն սրահում։ Հավաքին իրենց խոսքն են արտահայտել Լուտֆիկ Այվազյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը և Հոյդա-Լիբանանի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Հակոբ Բագրատունին։ Արծվիկ Մինասյանը ընդգծել է, որ իրենք դեմ չեն սահմանազատումներին, բայց սահմանազատումը պետք է իրականացվի սահմանագծի ամբողջ երկայնքով։ Առանց դրա սահմանագծում իրականացնել հնարավոր չէ։ Մեր այլ ընտրանքը հետևյալն է. Մենք դեմ չենք սահմանազատմանը, սահմանագծմանը։ Այ իրանք հերթական սուտն են խոսում, թե իբր տեսեք, մարդիկ Բաքրաթ Սրբազանի առաջնորդությամբ սկսված շարժումը, հայ ժողովրդի այդ պայքարող տեսակը դեմ է սահմանազատումներին։ Ոչ, նրանք սուտ են խոսում, նրանք խաբում են։ Մենք ասում ենք սահմանազատում, այո, սահմանազատումը, բայց պետք է իրականացվի սահմանի ամբողջ երկայնքով։ Առանց սահմանազատման ամբողջ երկայնքով իրականացնելու չի կարող իրականացվել սահմանագծում։ Չես կարող դու սյուներ տեղադրել և զորքին հետ կանչել, քանի դեռ չկա այդ մեծ համաձայնությունը։ Միջազգային փորձը, միջազգային իրավունքը հստակ է ասում, որ սահմանազատման ժամանակ մի քանի կարևոր սկզբունք պետք է պահպանվեն։ Առաջինը, որ որևէ սահմանազատում չի կարող նոր կոնֆլիկտների պատճառ լինել։ Մինչդեռ այս հատվածում, Տավուշի այս հատվածում իրականացվող սահմանազատումը, որը ենթադրում է ըստ Նիկոլ Փաշինյանի և Հայաստանի իշխանությունների Հայաստանի վերահսկողության տակ գտնվող ինքնիշխան իրավազորության ներքո գտնվող տարածքների հանձնում Ադրբեջանին, ոչ միայն նոր կոնֆլիկտների, նոր մահաբեր հարձակումների պատճառ է հանդիսանալու, այլև Հայաստանը բազմաթիվ կողմերից խոցվելու հնարավորություն է բացվում։ Հոյդա-Լիբանանի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Հակոբ Բագրատունին նշել է, որ այսօր Շուշիի ազատագրումը տոնելու փոխարեն հավաքվել ենք կասեցնելու հողային զիջումները և Հայաստանի թրքացման գործընթացը։ Պետք է հիշել անցած տարիները և հասկանալ, թե ինչու և ինչպես այսօրվան հասանք։ Նախկիններու օրով Արցախը ազատագրվեցավ և անկախություն հռչակեց։ Նախկինները հայ և թուրք պրոտոկոլները չգրցան գործադրել։ Եկավ փրկիչը, հանցնեց Արցախը, հույս տալով միակ հույսը, որ Արցախի պաշտպանության և անկախության համար իր կյանքը զոհած Արցախցին քետ գրնա իր դան մեջ ապրիլ հանգիստ, սակայն ադրբեջանական իշխանության տակ։ Ըսավ, սդեց, ըսավ Արցախը Հայաստանը և վերջ, ու վերջը եկավ։ Աբա նույնը, նույն մարդը, Արցախը ադրբեջանական հող է, այդ արեց։ Աբա ոչինչ չրավ շրջապակված Արցախը պրգելու, ու առանց պարերը ձամձմելու, հանցրեց Արցախը սարնասրդորեն, և քնած երապլուր հարկելու իր հանցրած Արցախի նահատակները։ Հավաքի արդիվ Արամ Ակաթողիկոսի հատուկ պատգամը ընթերցել է Կոմիտաս արքեպիսկոպոս Օհանյանը։ Արդարև, մենք չենք կրնար լուր մնալ, երբ մեկ կողմեն Թուրքիան իր նախագահային ջամփով կհայտարար է, թե ինք Հայաստանի հետ հարթ չունի, խնդիրը ըստ Բյուրքի հետ է, և մյուս կողմը Ադրբեջանի նախագահ իր գարկին կհայտարար է, թե Հայաստանի հետ խաղաղության գծով բանակցությունները կընթանան Ադրբեջանի կողմը ճշտված ձեռագրին համաձայն։ Սա ինչ կնշանակե։ Գխորհինք, թե այս երևույթը մեկնաբանության չի գարոդիր, պաստորեն, Հայաստանը զիջողի ընթացքի մեջ է։ Սակայն մինչև երբ և մինչև ուր պատմությունը կվկայի, թե իշխանությունները քնայուն են, մնայունը հայրենիքն է, հայ եկեղեցին հայրենիքին հետ է, անոր քերակույն ու հնդրական շահերուն հետ է, հետևաբար եւ հայրենիքը վտանգի մեջ է, եկեղեցին իր ժողովրդին հետ պետք է լինի,
Այս գհուշե մեզի մեր թարավոր պատմությունը, այս գթելատրե հայ եկեղեցու գոչումը։ Օրեր առաջ ազգային անվտանգության ծառայություն է կանչվել Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դիվանապետ Գերաշնոր Տեր Արշակ Արքեպիսկոպոս Խաչատրյանը։ Ըստ տեղեկությունների իշխանությունների կողմից հետապնդումների պատճառը Արշակ Արքեպիսկոպոս Խաչատրյանի ակտիվությունն է, նրա կոշտ դիրքորոշումները, քննադատական ելույթները, հարցազրույցները և հատկապես ապրիլի 23-ին Հայոց Ցեղասպանության 109-րդ տարելիցին նվիրված ջահերով երթի ժամանակ ծիծեռնակաբերդում նրա ունեցած ելույթը։ Տելեգրամյան իր ալիքում Արշակ Արքեպիսկոպոս Խաչատրյանը գրել է. Խորապես զգացված եմ զորակցության անկեղծ խոսքերի համար։ Տարածված տեղեկատվությանը չեմ ցանկանում անդրադառնալ։ Իշխանությունների վարած քաղաքականության և երկրում ստեղծված իրավիճակների վերաբերյալ իմ գնահատականներին ու դիրքորոշումներին կարծում եմ քաջածանոթ եք։ Դրանք անփոփոխ են, մնացածը կարևոր չէ։ Աստված է մեր Տերը, ամեն մարդ պատասխան կտա իր արածի և հատկապես իր չարածի համար։ 1920 թվականի մարտի 22-ից 26-ն ընկած ժամանակահատվածում տեղի ունեցավ Շուշի քաղաքի հայ ազգաբնակչության կոտորած տեղահանություն, գույքի և անձնական ունեցվածքի ոչնչացում և թալան, որն իրականացվեց Թուրքիայի Հանրապետության բանակի, նրա կողմից աջակցություն ստացող Արցախում բնակվող թուրք-թաթարների և քրդական առանձին խմբավորումների կողմից։ Հայ ազգաբնակչության նկատմամբ իրականացված ջարդերի հետևանքով Արցախի հայերի քաղաքական տնտեսական մշակութային կենտրոնը հայաթափվեց և ոչնչացվեց։ Ավելի քան 20,000 հայ, մյուսները տեղահանարվեցին։ 1992 թվականի մայիսի 8-ից 9-ը Շուշիի շրջանի Շուշի քաղաքում և բնակավայրի մատույցներում հայկական զինված ուժերի, այդ թվում կամավորական ջոկատների կողմից իրականացվեց Հարսանիկ լեռներում ռազմական գործողությունը, որի արդյունքում Շուշին ազատագրվեց։ 32 տարի առաջ, երբ որ Շուշին ազատագրվելա, հենց հիմքը դրվելա Քարինտակի հերոսամարտը 1922 թվականի հունվարի 26-ը, երբ որ ջախջախվեց թուրք ոսոխը և 201 դի թողնելով իրենք թողեցին գնացին, ու այդ օրը նրանց մեջքը ջարդվեց, Քարինտակը անվանեցին Արյունոտ ձոր։ Նույն թվականի մարտից հայի հողը զավթած ոսոխն իր ունեցվածքը սկսեց քիչ-քիչ տեղափոխել։ Շուշի քաղաքը ազատագրել հայ ազգի ցնծությունն էր։ Հայ ազգը հենց դրանով ոգևորվեց, հենց դրանով ինքը, որ ասում եմ, մեջքը ուղղեց և նպատակ դրեց մնացած պղծված հողերը ազատագրելու։ Ու այդպես էլ եղավ, հենց հիմքը դրվեց Շուշի ազատագրումից, մնացած արդեն հողերը, երբ որ արդեն մարտակերտ էին որոշ ժամանակ իրենք վերցրել, կամ կողի, ինչքան որ հայկական հին հայկական գյուղեր կար, քաղաքներ կար, ու այդքանը սկսեցին ազատագրել։ Արցախյան պատերազմում իր մասնակցությունն ու դերն է ունեցել նաև Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը։ Նրա հիշողություններում էլ են վառ այդ օրերը։ 32 տարի առաջ մեր հրամանատարներն ու զինվորները կարողացան մագլցել այդ ժայռերն ի վեր և հրամանատարի մտքի, զինվորների ըմբոստության, զինվորի կամքի և անձնազուհության հաշվին մենք կարողացանք բարձրանալ այդ բարձրավանդակը և ազատագրել Շուշին, այն մի քանի շատ մեծ նշանակություն ունի։ Առաջին նշանակությունը կայանում է նրանում, կարծում եմ, որ որին այդքան շատ չեն անդրադառնում, դա նաև, որ այդ տարիներին Արցախը երկու ճակատով էր պայքարում, մեկ ճակատը արտաքին ճակատներ, մյուսը այն էր, որ ռազմական հենակետերի ձևով ձևավորվել էին Արցախի ամբողջ տարածքում։ Շուշիի և մնացած բնակավայրերի ազատագրմամբ պայքարը տեղափոխվեց մեկ ճակատի, որը նաև հաջողություն բերեց։ Հային վիճակված էր Շուշին երրորդ անգամ ժառանգել, այն էլ վարված վիճակում։ Մինչև 2020 թիվը անավարտ պատերազմի մեջ գտնվող Արցախում Շուշին օրեցօր ծաղկունք էր ապրում։ Շինհրապարակի վերացված քաղաքից թարմության ու հայի հոտ էր գալիս։ Մշակութային օջախները կար, 5 թանգարան ունեինք, ունեինք դպրոցներ, մշակույթի տունը շատ հոյակապ ձևի, որ ռմբակոծեցին, հոյակապ ձևի վերանորոգված, եկեղեցիները, երկու գործող եկեղեցի, մանկապարտեզներ, ասֆալտապատ փողոցներ և տանիքները լրիվությամբ փոխված, բացի դա արդեն պայմանավորվել էինք, որ շենքի դիմացի տեսքն էինք ուզում փոխեինք, օրինակ բանում եկեղեցու, Ղազանչեծոց եկեղեցու դիմաց այդ շենքը լրիվությամբ նորոգել էինք, փոխել էինք, արդեն կամաց-կամաց շենքեր, որ Շուշին իրոք որ դառնա իսկական հայեցի։ 2013 թվականին, երբ Արծվիկ Սարգսյանը ստանձնեց քաղաքապետի պաշտոնը, այստեղ ըստ ցուցակների ապրում էր 3500 մարդ, իսկ արդեն 2020 թվականին բնակիչների թիվը հասնում էր
էր մոտ 6000-ի։ Երբ որ մտել ենք Շուշի քաղաք, ոնց որ է Թուրքիի խաշնարած ցեղի հոտն էր գալիս, ու տարիներ հետո արդեն այդ հոտն էր փոխվել։ Այդ հոտը փողիշկական հայկական։ Եթե մարդիկ որ արդեն սկսել են բնակարանները նորոգել, պատկերացրեք արդեն մեկը մեկին նայելով տները նորոգում էին, պետությունն էլ էր օգնում։ Իրենք էլ վարկ էին վերցնում, արդեն սենց ուրիշ ձև էր Շուշի քաղաք։ Շուշիում բացված կրթօջախների շնորհիվ քաղաքում շարժն էլ ավելի էր ակտիվացել։ Տոնական օրերին քաղաքը իր սիրտն էր բացում ոչ միայն իր հայրենակիցների, Հայաստանից և Սփյուռքից եկած այլև օտար զբոսաշրջիկների։ Ես էլ սիրում էի, երբ որ իրեն գալիս էին, միշտ տանեմ եկեղեցի խորանի տակը։ Խորանի տակը բացատրեմ, ինչ ա կոչում են, որ ասում ա աղոթում ես ու խոսում ես, դուք ես լսում ես, միշտ ենց բացատրում էինք, պատմում էինք Շուշիի մասին և առիթներ էր լինում, որ քաղաքապետերով հանդիպում էինք տարբեր քաղաքներում, հենց որ գալիս էինք, հասնում ենք Շուշի, որ պիտի նստեինք, ճաշեինք, ասեմ եկեք, ասում ա Շուշի մենք քան բան կա տեսնել, որ չենք կարողանում ազատվենք, ու ես էլ իսկական քաղաք էլի։ Այսօր մեր թշնամին ապօրինի զավթելով Արցախի Հանրապետության ողջ տարածքը ավերում ու պղծում է իր շուրջը հանդիպած ամեն մի սրբություն, փորձելով վերացնել հայկական հետքը։ Թաթևոսի աղբյուր կար, այնտեղ հին այն սովետական Շուշիի ժամանակ գրած էր հայերին, իրենք ջնջել էին, նորից մենք ջնջել ենք հայերին գրել, ինչ որ գրած էր, մենք նորից ենք իրենց գրածները ջնջելու, մենք նորից ենք իրենց, բայց ուղղակի ուրախալին ինձ համար այն ա, որ հին շենքերը, երբ որ սովետի ժամանակ հին շենքերը, քանդած նոր շենքեր են սարքում, այդ ուրախալի ա, ու մեծ մզկիթ են սարքում, այս անգամ մենք մտնելով Շուշի պիտի մզկիթը պայթեցնենք, հենց առաջին հերթին այդ պիտի անենք։ Նշենք, որ Բաքվի բրնապետի հրամանով պայթեցվել են մի քանի հայկական եկեղեցիներ, Հովանես Մկրտիչ եկեղեցին, Ղազանչեցոց եկեղեցին, քանդվել ու ավիրվել են բազմաթիվ սրբավայրեր ու ազգային հերոսների հուշարձաններ։ Ես ընդհանրապես հույսուս չեմ կտրում, որովհետև գիտեք ինչ, ամեն իրիկուն, ամեն գիշեր ես Շուշիում եմ, իմ մտքերով, իմ երազներով Շուշիում ու Քարինտակում, միշտ քայլում, Ստեփանակերտում չեմ ունեմ, բայց Շուշիում ու Քարինտակում ունեմ, միշտ այն միջը պատերազմները սկսելը, երազը է տեսնում, պատերազմ ու ասում է, շրջապատս գիտեմ, որ ասում է պատերազմ անելու, հիմա ընդհակառակը, հիմա Շուշին տեսնում եմ հարսանիք, Շուշին գնում եմ քեֆի, հարսանիքի, ուրախություններ, ինքն է միշտ Ղազանչեցոց եկեղեցի վերևի թաղամասերով, ես հույս ենա, որ մենք ուղղակի պիտի ճիշտ նպատակադրվենք, ճիշտ այն ժամանակ ինչի մենք ազատագրեցինք Շուշին, ինչի մենք այս որ ասում այդ մեր որտեղ որ ադրբեջանցիներ կա ազատեցինք, որովհետև միասնական էինք։ Հայ ժողովուրդն իր տարբեր ելևէջներում ունեցել է և հաղթանակներ, և անհաջողություններ, և երբևիցե չի կոտրվել, դա նշանակում է, որ պայքարը պետք է շարունակվի, ասում է Սեյրան Օհանյանն ընդգծելով, նախ և առաջ պետք է Հայաստանի ինքնությունը պահպանել, իսկ Արցախի էջը պաշտպանության նախկին նախարարը փակված չի համարում։ Արցախի համար, Շուշիի համար պայքարը պետք է շարունակվի մի քանի հարթակներում, առաջին հերթին մեր ազգային հարթակում, որպեսզի ազգը համախմբվի, Արցախի իշխանությունները համախմբվեն Արցախի սուբյեկտանությունը պահելու համար, և երկրորդ իհարկե միջազգային հարթակում բանակցությունները կամ նախկին կամ որևիցե նոր ձևաչափով այլ ընտրանք չունեն, հասել է թե պայքարը պետք է շարունակվի, այնպես ինչպես 32 տարի առաջ ազգը ոտքի կանգնեց, համախմբվեց և կարողացանք մտավորականների, կամավորականների, այսպես համադրված գործողությունների ընթացքում մեր պայքարի ոգին գեներացնել։ Շուշիի պատմական նշանակությունը չափազանց մեծ է, ասում է Սեյրան Օհանյանն ընդգծելով, այն ազգ, այն ժողովուրդը, որը տիրում է Շուշիի բարձրավանդակին, նա էլ տիրում է Արցախին։ Շուշիի ազատագրմամբ Արցախը միացավ Հայաստանին, դրանով ամրապնդվեց այն եռամիասնությունը, որի շնորհիվ ունեցանք հաջողություններ, դա Հայաստան-Արցախ-Սփյուռք եռամիասնությունն է։ Շուշիի ազատագրումը հիմք հանդիսացավ Արցախի ինքնորոշման, ժողովրդի ինքնապաշտպանության համար ձևավորվեց Արցախի պաշտպանական բանակը։ Շուշիի ազատագրումը մեծ նշանակություն ուներ հետագայում Արցախի և Հայաստանի ինտեգրված և պաշտպանական, և տնտեսական, և ենթակառույցների, և պատմամշակութային համակարգի ձևավորման համար։ Նարնե Ղուկասյան, Սիլվի Մուրադյան, Տարոն Ապրեսյան, Մերուժան Հայրապետյան, Երկիրն Այսօր։
Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Ողջունելով Հայաստանի Հանրապետության վարչապետին, Ռուսաստանի Դաշնության նախագահը նշել է, որ շատ ուրախ է հանդիպման արդիվ և պատրաստ է քննարկել երկկողմ հետաքրքրություն ներկայացնող բոլոր հարցերը։ Շատ ուրախ եմ տնտեսական ակնառու ցուցանիշների համար ՀԱՏՄ շրջանակում Հայաստանի արտաքին ապրանքաշրջանառությունը 2015 թվականից աճել է 14 անգամ։ Ինչ վերաբերում է երկկողմ հարաբերություններին, միայն անցած տարվա ցուցանիշները բավականին խոսուն են, որ նիդեպ աճել է հայկական ապրանքների արտահանման շնորհիվ։ Ներկայում ունենք շուրջ 7 միլիարդ ԱՄՆ դոլարի ապրանքաշրջանառություն, այդ օրինակ ցուցանիշ մենք երբևէ չենք ունեցել, նշել է Վլադիմիր Պուտինը։ Նա ընդգծել է, որ հանդիպման ընթացքում միաժամանակ քննարկվելու են նաև տարածաշրջանային անվտանգության հարցեր, որոնց մասին բնականաբար հրապարակային չեն մանրամասնի։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հիշել է, որ նախորդ հանդիպումը տեղի է ունեցել անցած տարվա դեկտեմբերին և իհարկե կան կուտակված հարցեր, որոնք անհրաժեշտություն ունեն քննարկման։ Տնտեսական հիմնական հարցերը մենք հնարավորություն ունեցանք քննարկելու ԵԱՏՄ գագաթնաժողովի ժամանակ։ Այս հանդիպմանը քննարկման առարկա կլինեն տարածաշրջանային և երկկողմ հարցերի լայն շրջանակ։ Ես ևս ուրախ եմ այս հանդիպման համար, նկատել է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Երկու երկրների ղեկավարների հանդիպումը շարունակվել է փակ դռների ետևում։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հաստատել է, որ երեկ Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպման ժամանակ համաձայնեցվել է Հայաստանի մի շարք մարզերից ռուս զինվորականների և սահմանապահների դուրսբերումը, սակայն նրանք կմնան Հայաստանի, Թուրքիայի և Իրանի հետ սահմանին։ Այո, դա իսկապես այդպես է, 2020 թվականի աշնանը հայկական կողմի խնդրանքով մեր զինվորականներն ու սահմանապահները տեղակայվել են հայկական մի շարք շրջաններում։ Փաշինյանն ասել է, որ այսօր փոփոխված պայմանների հետ կապված նման անհրաժեշտություն այլևս չկա։ Ուստի նախագահ Պուտինը համաձայնել է և մեր զինվորականների սահմանապահների դուրսբերումը համաձայնեցվել է, Ինտերֆաքսին է հայտնել Պեսկովը։ Միաժամանակ նա շեշտել է, որ կրկին հայկական կողմի խնդրանքով իրեն սահմանապահները կմնան հայ-թուրքական և հայ-իրանական սահմանին։ Բելգորոդի շրջանի վրա Ուկրաինայի զինված ուժերի գիշերային հարձակման հետևանքով ըստ նախնական տեղեկությունների տուժել է 7 մեծահասակ եւ 1 երեխա։ Հասցվել են ուղիղ հարվածներ բնակելի բազմաբնակարան շենքերին եւ ավտոմեքենաներին։ Այս մասին հայտնել է շրջանի նահանգապետ Վյաչեսլավ Գլատկովը իր Telegram-յան ալիքում։ Գլատկովը հավելել է, որ Բելգորոդում գնդակոծության հետևանքով տարբեր ավերածություններ են հայտնաբերվել։ 19 բազմաբնակարան շենքերի 34 բնակարաններում, 1 մասնավոր բնակելի շենքում վնասվել է 37 տրանսպորտային միջոց։ Տեղում աշխատում են օպերատիվ ծառայություններ, շինարարական կազմակերպությունների մասնագետներ, կառավարիչներ և կառավարող ընկերություններ։ Այս ժամի համար պատրաստել էինք այսքանը, տաղավարում աշխատեց Ինես Ասուքյասյանը։